Եթե Հիսուս մեզ պատվիրում է ընդհանրապես չերթվել, ապա ինչպես հասկանալ երթումը զորակոչվելիս, խոստումը ամուսանալիս և ուխտը, որ կատարում են հոգևորականները Խորանի առջև։ Տեսեք, այստեղ շատ նուրբ կետ կա ընկալման տեսանկյունից, հասկանալու համար, թե ամենևին չերթվել մեր տիրոջ բացարձակ արգելքը ինչին էր վերաբերում։ Հիսուս անդրադառնում է 5 տակարանյան 2 դրվագի։ Մեկը բացասական կտրվածքով, արգելքի տեսքով, սուտ մի երթվիր, մյուսը դրական կտրվածքով, տիրոջ առջև կատարիր երթումդ կամ ուխտդ։ Երկու դեպքում էլ ճշմարտության, առաջնահերթության մասին է Հիսուս խոսում։ Այսինքն, ճշմարտությունը գալիս է Աստծուց և արտահայտվում է մարդու, խոսքի և մտքի մակարդակով։ Խիստ արգելքով մեր Տերը փորձում է մեզ ձերբազատել սուտ խոսելու հավանականությունից և երթմնազանցության հնարավորությունից։ Հիմա հասկանանք, ինչ է երթումը։ Երբ մեկը երթվում է, իր անձի համար է ծառայեցնում երթումը իր խոսքին հավաստիություն հաղորդելու համար, այսինքն ունի եսակենտրոնական նկատառում։ Մինչդեռ երթումը զորակոչվելիս, դրոշի վրա, մեկ ուրիշ երթման դեպքում Աստվածաշնչի վրա, Խորանի առջև պսակվողների խոստումը և Խորանի առջև հոգևորականի կատարած ուխտը եսակենտրոնական նպատակ չի հետապնդում, այլ ծառայության և այդ ծառայությանը հավատարի մնալու պատասխանատվության մի գործողությունը։ Եսեք, փակագծերը փորձենք բացել։ Զինվորներ շատ կան, որոնք զորակոչվում են բանակ, ծառայելու իրենց հայրենիքին, պաշտպանելու սահմանները և այլը։ Երթման մեջ զինվորը պատասխանատվություն է ստանձնում պահելու հրամանատարների հրամանները, պահելու այն խրամատը, որը իրեն վստահվելու է, կյանքը տալու պատրաստականություն է հայտնում, եթե դրա կարիքը կա։ Մինչդեռ երթման բացակայության պայմաններում զինվորը հնարավորություն է ստանալու վիճարկելու իր հրամանատարի հրամանը, խրամատում լինելու հնարավորությունը, իր անձնական նկատառումով կարող է արդարացում գտնել ամեն դեպքում։ Հետևապես, այս դեպքում երթումը մենք տալիս ենք պատասխանատվություն ստանձնելու, ծառայելու, ոչ թե ինչ-որ մի բան մեզ ծառայեցնելու։ Նույնը պսակի ժամանակ է։ Ամուսինը խոստանում է տեր լինել և սիրել իր կնոջը մինչև իր մահ, կինը խոստանում է հնազանդ լինել և սիրել իր ամուսնուն մինչև իր մահ։ Պատկերացրեք, խոստման բացակայության պայմաններում յուրաքանչյուր քայլ կարող է վիճարկվել և հանգեցնել ամուսնության ընտանիքի քայքայման։
Հետևապես, այս դեպքում կանոնակարգման խնդիր կա։ Ամուսինների միջև խոստումը, որը այդ եւս երթման տար է պարունակում, փոխադարձություն է ենթադրում։ Խոստում մեկը մյուսին։ Աստծո եւ հոգևոր դասի ծնողների հարսնևոր բազմության ներկայությամբ եւ վկայությամբ։ Այս դեպքում էլ ամուսինը խոստում է տալիս ոչ թե իր անձի ծառայության համար, այլ իր ծառայության համար։ Որտեւ այս դեպքում սիրել նշանակում է ծառայել, նշանակում է նվիրվել, նշանակում է տրվել անմնացորդ եւ նշանակում է մինչեւ իմա եւ նույնը կնոջ կողմից։ Հոգեորականների ուխտի պայմաններում արդեն հոգեորականը գալիս է ուխտ անելու, ծառայելու համար, զոհաբերելու իր կյանքը հանուն այդ ծառայության։ Այլ խնդիր է, որ այս երթումը, խոստումը եւ ուխտը մեր տկարության պատճառով կարող ենք մենք նաեւ խախտել համապատասխան հետևանքներով, ենթարկվել պատասխանատվության եւ Եկեղեցու ինստիտուտի, պետական ինստիտուտի կողմից համապատասխանաբար եւ նաեւ Աստծո կողմից։ Հետևապես մենք պետք է սահմանազատենք երթում, որը արվում է եսի համար, սեփական շահի տեսանկյունից, դիմացինի վստահությունը շահելու համար, որի համար է Հիսուս ասում, որ ընդհանրապես մի երթվեք։ Որովհետև գիտեք, երբ որ մենք դիտարկում ենք հունա-ռոմեական աշխարհը եւ հրեական աշխարհը մյուս կողմից, մենք փաստորեն նկատում ենք, որ այնտեղ բավական տարածված է եղել երթման այս սովորությունը։ Ամեն անիմաստ չնչին իրողության պայմաններում մարդիկ երթվել են եւ վկայակոչել են Աստծուն։ Եվ սա է, որ Հիսուս ասում է, ձեր խոսքը այնքան ճշմարիտ պիտի լինի, որ հավասարազոր լինի երթման եւ երթվելու եւ Աստծո զորությունը վկայակոչելու կարիք չլինի։ Եվ սրանից ավելին չարից է, այստեղ էլ շատ հետաքրքիր ենթաշերտ կա։ Ճշմարտությունը սովորաբար այն մարդկանց է բնորոշ, որոնք ապրում են Աստծո ներշնչմամբ, որտեղ ճշմարտությունը բացարձակ Աստված է, Աստծուց է։ Մարդկային կյանքում ամեն մեկը իր ճշմարտությունը ունի, իր ենթակայական ճշմարտությունը ունի։ Նա, ով ապրում է Աստծո կամքի համաձայն, սնվում է Աստծո ճշմարտությունից, Աստծո ճշմարտությունից եկող հավաստ իր ուղությունից։ Իսկ եթե մեկը չի ապրում այս ճշմարտության դաշտում, հետևապես այս դաշտից դուրս որևից է մի վկայակոչում, երթման տեսքով, խոստման տեսքով, ուխտի տեսքով, գալիս է չարից արդեն, որովհետև սուտը չարի գործիքն է։ Ինչպես Հովանես Առաքյալն է ասում, նա ով սուտ է խոսում, հետևում է սատին եւ սատի հորը։ Չարն է սատի հայրը, ծնողը։ Քրիստոսի այս խոսքը Եկեղեցու ամբողջ պատմության ընթացքում բազմաթիվ մեկնաբանությունների տեղիք է տվել։ Բայց հավասարակշռված մոտեցումն այն է, որ
ծառայելու համար կլինի պետության արչև, ընտանիքի արչև, որտև ամուսնացողն էլ բավական լայն պարտականությունների և պատասխանատվության դաշտ է ստանձնում իր կնոջ կամ ամուսնու, երեխաների, ծնողների և այլը։ Եվ մյուս կողմից հոգևոր ասպարեզում դարձյալ ուխտը, սա եթե կոչենք երդում, ապա պետի կոչենք երդում պատասխանատվություն ստանձնելու, ոչ թե ծառայեցնելու սեփական անձին, այլ սեփական անձը ծառայության տակ դնելու հասարակության և ավելի հանրության համար։ Եվ այս իմաստով, եթե կուզեք, պետք է տարբերակենք երդում, որը արվում է անձնական, անատական մակարդակի վրա, և երդում, որը արվում է հանրային շրջանակում։ Եվ Հիսուս մեզ պատգամում է ամենևին չերթվել անձնական մակարդակի վրա, մինչդեռ հանրային մակարդակի վրա մենք կարող ենք պատասխանատվություն ստանձնել և դա նշանավորել երդումով, խոստումով և ուխտով։ Գիտեք, երբ որ հոգևորականը ուխտ է անում հավատարիմ լինելու որոշակի սկզբունքների, որոնք գրված են այդ ուխտագրի մեջ, նա ոչ միայն պատասխանատվություն է ստանձնում և պարտականություն, և այդ ուխտագիրը նաև, այսպես ասած, կաշկանդում է հոգևորականին, որպեսզի միշտ լինի արթուն, միշտ լինի զգաստ և միշտ լինի Աստծո հետ կապվածության մեջ, որովհետև այդ ուխտը նաև ինչ-որ իմաստով խնդրանք է Աստծուն, որ անընդհատ իր շնորներով զորացնի իրեն այդ ուխտը կատարելու ճանապարհին։ Նույնը վերաբերում է խորանի առջև միմյանց խոստում տված ամուսիններին, որտեղ ամուսնական կյանքում բազմաթիվ խնդիրներ են առաջանում։ Եվ եթե որևից է մեկը ամուսիններից փորձի ենթակայական մոտեցմամբ լուծում գտնել այս խնդիրներին, մեր իրականության մեջ ընտանիքներ չեն մնա, մինչդեռ խոստումը խորանի առջև դարձյալ պահում է ամուսիններին չակերտների մեջ, ասած կաշկանդվածության մեջ, որպեսի միշտ հիշեն իրենց խոստումը, որ տվել են, իսկ ի՞նչ խոստում են տվել։ Պատրաստ ես հիվանդությունների դեպքում, աղքատության դեպքում, դժբախտության դեպքում, ձախորդության դեպքում գործերի հավատարիմ լինել և սիրել քո կնոջը կամ քո ամուսնուն։ Այս խոստումը լրացուցիչ զսպանակող ուժ է ընտանիքների պահպանման համար։ Գիտեք, մեր հովական կյանքի ընթացքում մենք բազմաթիվ այսպիսի իրավիճակների հանդիպել ենք, երբ նմանատիպ դժվարությունների ժամանակ ամուսիններից որևիցը մեկը փորձել է ամուսնալ լուծվել։ Բայց երբ հոգևորականի հետ զրուցելիս մենք իրեն հիշեցրել ենք իր խոստման մասին և դրա հետևանքների մասին, շատերը զգաստացել են։ Եվ ես կուզեմ նաև այս կետում խոսել այն մասին, որ երբ մեր ամուսնացողները եկեղեցի են մուտք գործում, ուշադրություն դարձնեն, որտև այդ պահը իրենց ամուսնության գագաթնակետն է, նախապատրաստական աշխատանքները, եկեղեցուց հետո խնջույքները, դրանք ածանցյալ են։ Գագաթնակետ այն պահն է, երբ Աստծո թանձրացական ներկայության պայմաններում եկեղեցում խորանի առջև գլուխ կլխի տրված խոստում են տալիս, և այս խոստումը շատ կարևոր է հենց ընտանիքների ամրության համար։ Շատերը կան ամուսնալուծվել են
հետո անդրադարձել են, թե ինչ անիմաստ փորձության դիմաց իրենք դիմեցին այդ քայլին։ Հավատացեք, արձագանքներ մենք շատ ենք ստանում այսպիսի։